1998 թվականն էր։ Ես տանջվում էի լյարդի շրջանի ցավերից։ Հետազոտությունը ցույց տվեց, որ լեղապարկը զբորբոքված է, և բժիշկն առաջարկեց հեռացնել այն։ Վիրահատությունից հետո ցավերը նորից շարունակվում էին։ Սկսեցի բուժվել ժողովրդական բժշկության տարբեր միջոցներով՝ բուսաբուժությամբ, հյութաբուժությամբ, ծոմաբուժությամբ, բայց ոչինչ ինձ օգուտ չտվեց։ Լսեցի, որ Էրեբունի բժշկական կենտրոնում Գերմանիայից եկած մի բժիշկ բուժում է շատ հիվանդություններ։ Գնացի նրա մոտ։ Նա պարզեց, որ բորբոքվել ու մեծացել է լյարդս, խցանվել են լեղուղիները, իսկ արյան շրջանառությունը լյարդի մեջ 3 անգամ պակաս է նորմայից։ Երեք ամիս բուժվելուց հետո բժիշկն ինձ ասաց. «Քեզ հետ էլ անելիք չունեմ։ Քեզ մոտ արդեն լյարդի ցիրոզ է սկսվում. Գնա արյան փոխներարկման ինստիտուտ և քիմիա ընդունիր»։ Այս խոսքերն ասելիս նա նայում էր ուղիղ աչքերիս մեջ ու այնպես էր ժպտում, որ կարծես ուրախ լուր էր հայտնում ինձ։ Ես ոչինչ չասացի նրան, շրջվեցի ու գնացի։ Տուն հասնելուն պես ես ծնկի եկա ու սկսեցի աղոթել. «Հիսուս ջան, այս բուժումն էլ անօգուտ եղավ. Բժիշկը հրաժարվեց ինձ բուժելուց, բայց ես էլ ոչ մի տեղ չեմ գնալու, միայն քեզ եմ գալիս. Ես չեմ վախենում մահից, ապրեմ քոնն եմ, մեռնեմ քոնն եմ. Միայն խնդրում եմ հայտնիր, ինչ է սպասվում ինձ, կյանք թե մահ»։ Եվ կարծես սրտիս մեջ լսեցի պատասխանը, «Որին որ հավատաս»։ Ես ասացի, վիճակիս նայելով մահ եմ տեսնում, բայց եթե կարող եմ հավատալ նաև կյանքին, ուրեմն հավատք տուր, որ հավատամ։ Ես այլևս ոչ մի բժիշկի չդիմեցի։ Համոզված էի, որ միայն Հիսուսը կարող է ինձ բուժել։ Անդադար աղոթում էի ու հավատում, որ նա ինձ կբուժի։ Այսպես անցավ 3 ամիս։ Մի օր կեսգիշերին սաստիկ ցավից քնից վեր թռա ու շփոթված վազեցի։ Հասա սենյակի մեջտեղն ու կանգնեցի։ Ցավից շունչս կտրվում էր ու էլ չէի կարողանում շարժվել։ Իմ արագ ու կտրուկ շարժումներից ամուսինս քնից արթնացավ։ Նրա օգնությամբ մի կերպ մոտեցա մահճակալին ու պարկեցի անկողնու վրա։ Ցավն ահավոր էր, կարծես ինչ-որ ձեռք մատներով քաշում, պոկում էր լյարդս, և սրտիս մեջ լսվում էր մի ձայն, որ անընդհատ կրկնում էր. «Հիմա բացվում են լյարդիդ փակ լեղուղիները»։ Մի պահ ինձ թվաց, թե ընկել եմ երևակայության մեջ։ Գլուխս թափահարելով աչքերս բացեցի, որ զգաստանամ, բայց նորից ու նորից լսեցի նույն խոսքերը. «Հիմա բացվում են լյարդիդ փակ լեղուղիները»։ Հանկարծ զգացի, որ ինչ-որ բաներ են շարժվում լյարդիս մեջ, համոզվեցի, որ իսկապես բացվում են լեղուղիները։ Սկսեցի աղոթել, փառք տալու շնորհակալություն հայտնել Աստծուն։ Ցավն աստիճանաբար հանգստացավ ու ես քնեցի։ Առավոտյան ինձանից թափվեցին մեծ քանակությամբ մուգ կանաչ գույնի տարբեր չափերի քարեր։ Դրանք լեղապարկի քարեր չէին, քանի որ լեղապարկս հեռացված էր։ Այդ լեղին էր թանձրացել, վերածվել քարերի ու խցանել լեղուղիները։ Շնորհակալ եմ Աստծուց, որ աղոթքիս պատասխան տվեց, լցրեց ինձ հավատքով
իր ձեռքով բացեց լյարդիս խցանված լեղուղիներն ու ազատեց լյարդի ծիրոզից։